Պարոն նախար, նորից նույն ձևակերպման մասին եմ հարցնելու, տեսեք, նշված է նոր լրացված որոշումը կառավարության։ Պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատար անձանց գործողությունները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող կամ որևէ այլ կերպ արժեզրկող հաղորդումներ իրապարակումն արգելվում է։ Նախ, էլի անհասկանալի է, թե ում ա վերաբերվում, բայց եթե ասեք անգամ ԶԼՄ-ներին ա վերաբերվում, դեպ հաղորդումներ կամ անձանց, այստեղ հարց առաջանում, այսինքն երբ որ մենք մարդկանց մտածելու դեմ ենք արդեն գործում, մտածելու ազատությունն ենք ուզում սահմանափակենք, սանով ինչ ենք ուզում ցույց տալ, օրինակ եթե ակնհայտ մեկը տեսնում ա, որ մի հատ պետական պաշտոնատար անձ տեղական ինքնակառավարման մակարդակում կամ պետական կառավարման մակարդակում ինչ-որ բան ա անում, որը ակնհայտ խնդրահարույց ա, ինքն էլ հասկանում ա, որ դա խնդրահարույց ա, չպետք ա քննադատի, հա, ու դա հետագայում պոստֆակտում պրոբլեմ առաջացնի, պոստֆակտում խոսա դրա մասին, հա, ինչի՞ համար ա սարվում, էլի։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մարոքյան։ Օրինակն է բերեցի, որ դուք օրինակով… Ես հստակ նաև պարոն Սիմոնյանի հարցին պատասխանեցի, որ հատուկ սուբյեկտ սահմանված չէ, այսինքն բոլոր են անձինք, ովքեր նման արարք կկատարեն, հնարավոր է քրեական պատասխանության ենթարկել, բայց միաժամանակ ես շատ հստակ արձանագրեցի, որ նյութական հանցակազմի հետ գործ ունենք, այսինքն հետևանք պետք է առաջանա։ Իրավական կիրառ պրակտիկայում բոլոր օրինակները կարող են պատշաճ իրավական գնահատականի արժանանալ։ Մեկ այլ օրինակ կարող է լինել, երբ որ խուճապային տրամադրություններ են տարածում, օրինակ որևէ հրամանատարի կամ գերագույն հրամանատարի հասցեին այնպիսի քննադատություն է հնչում և այնպիսի սխալ տեղեկություններ են տարածում վերջինիս հայտարարության հետ կապված, որը օրինակ կարող է առաջացնել բնակավայրի ռմբակոծում կամ բնակավայրի տարհանում, որի արդյունքում բնակիչները անմիջական վտանգի են ենթարկվում բնակիչների կյանքն ու առողջությունը, մեր քաղաքացիների կյանքն ու առողջությունը, այսինքն օրինակները տարբեր կարող են լինել, դրա համար էլ նյութական հանցակազմի գործ ունենք, որը հստակ հետևանք է սահմանել պետության անվտանգության շահերի տեսանկյունից, ինչպես նշեցի նաև առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում հնարավոր է առաջարկենք էլ ավելի հստակ բնորոշում, էական վնաս է պատճառել անձանց կազմակերպությունների պետության շահերի։ Արձագանք։ Պարոն նախար, մտահոգությունս այն է, որ սա կարող է ավելի շատ անվստահություն սնուցի, քան ինչ-որ խնդիր լուծի, որովհետև խուճապից խուսափելու համար ամենալավ զենքը ճշմարտությունը անդադար ասելն է, անդադար ճիշտ տեղեկությունը տալն է, եթե մեկ ինչ-որ բան սուտ է ասում, այդ սուտը շատ արագ երևալու է, բայց երբ որ պաշտոնական տեղեկատվությունը եղավ սուտ ու այդ ինչ-որ մեկը ասեց, որ չէ, տենց չի, այդ իրանն է գերակայելու, հետեաբար խուսափելու համար ցանկացած սուտ լուրից պետք է մենք տանք ճիշտ լուր, ուրիշ ինքը լուծում չունի, արգելելով այս հարցերը մենք չենք լուծելու։ Իմ մտավախությունն այն է, որ պաշտոնական տրամադրվող տեղեկատվության հետ կապված այս քննարկումից հետո, այս որոշումը ընդունելուց հետո մենք կարող խնդիրներ ունենանք, դե մինչ այս պահը մարդիկ կները կարտայությանս համար կա, մենք բոլորս աշկերներս փակ հավատում ենք, բայց հիմա այս նախագծով մենք բան ենք անում, կասկածի տակ ենք դնում այդ տեղեկատվությունը, ես ա մեր մտահոգությունը և դրա համար ենք ասում, ես նախագիծը հանենք, այն մյուսը քննարկենք, որովհետև այստեղ անգամ քննարկումը սրա ես կարծում եմ բանը պետք չի։ Շնորհակալություն, պարոն Մարոքյան, շատ լավ պատկերացնում եմ ձեր մտահոգությունը, բայց սա դրա մասին չի և կառավարությունը չի պատրաստվում իր գործելավերջը որևէ կերպ փոխել, դուք վերջին շրջանում բոլորս հետևում ենք սոցցանցերում ապկա տեղեկատվությանը, այդ թվում կեղծ տեղեկությունների, այդ թվում ականատես ենք եղել, որ ակնհայտ սադրիչ տեղեկություններ են տարածվել, որը այո հերքվել են, բայց այդտեղ ձեր հետ համաձայն չեմ, որտեղ միջև հերքումը դրանք լայնորեն տարածվել են, այսինքն այնպիսի տեղեկություններ են հայտնվում, որով չի բացառվում, որ նաև թշնամական երկիրն է զբաղվում Հայաստանի Հանրապետությունում, ինչ անենք, պատասխանատվության գործում միջոցներ չունենանք այդ դեպքերի համար, սա հանրային համերաշխությունը կամ տարբեր ուժերի միջև համերաշխությունը խաթարելու մասին չի կամ կառավարության գործելավոճը փոփոխելու մասին չի, սա այն անհատական դեպքերի մասին է, երբ որ
դիտավորությամբ այդպիսի տեղեկություններ են տարածվում բազմաթիվ հորդորներից հետո, որ խնդրում ենք բացառապես պաշտոնական լրահոսից օգտվել եւ այլն։ Իսկ մնացած կարգավորումները վերաբերում են պարզ են իրավիճակին, որ ինչպես նշեցի, ուղղակի վարչական իրավախախտումների վերաբերյալ լուրենց գրքում չկար հոդված, որը կարգավորում է ռազմական դրության դեպքում միջոցառումների խախտման հետևանքները։